Առաջիկա 5 տարում կլուծվի Գյումրին տնակներից ազատելու հարցը հայտարարել է 1988 թվականի աղետի երկրաշարժի 34-րդ տարելիցի կապակցությամբ Գյումրի այցելած փոխվարչապետ Համբարձում Մաթևոսյանը։ Գյումրիում այս պահին կա 2741 տնակ, հայտնել է Գյումրու քաղաքապետ Վարդգես Սամսոնյանը, նշելով, որ խնդրի լուծմանը կնպաստի կառավարության 2022 թվականի հոկտեմբերի 12-ի որոշումը։ Պաշտպանական ծախսերը կավելանան, 2023-ի պետբյուջեի ծախսերը կազմելու են 2 տրիլիոն 591 միլիարդ դրամ, սահմանի անվտանգությունը կմեծանա։ Ադրբեջանցիների խումբը բնապահպանական խնդիրները որպես պատրվակ բերելով կրկին փորձել է ներխուժել Արցախ, ռուս խաղաղապահ զորախմբի հրամանատարը հայտարարել է, որ տեսախցիկների և լրագրողների մուտքն արգելված է։ Նոր պահանջների ներկայացումը կարող է ուղղված լինել միայն իրավիճակի սրմանը։ Արտգործնախարար Արարատ Միրզոյանն անդրադարձել է Գորիս Ստեփանակերտ մայրուղին փակելու ադրբեջանական սադրանքին։ Մոսկվայում կայացել է Հայաստանի, Ռուսաստանի և Ադրբեջանի փոխվարչապետների հանդիպումը։ Քննարկվել են տարածաշրջանում երկաթուղու կառուցման փոխադրումների կազմակերպման հետ կապված հարցեր։ Հայկական կողմը չի բացառում, որ այս ամսվա ընթացքում տեղի կունենա Հայաստանի վարչապետ Փաշինյանի և Ադրբեջանի նախագահ Ալիևի հանդիպումը։ Ազգային ժողովում այս մասին հայտնել է ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը։ Ռուսաստանի նախագահի մամուլի քարտուղար Դմիտրի Պեսկովը հայտարարել է, որ ռուսական կողմը պատրաստ է ցուցաբերել անհրաժեշտ աջակցություն Ադրբեջանի նախագահի և Հայաստանի վարչապետի միջև ինչ տարածքում հանդիպում անցկացնելու համար։ Ադրբեջանի պաշտպանության նախարարության տարածած հաղորդագրությունը, թե պաշտպանության բանակի ստորաբաժանումները դեկտեմբերի 7-ին կրակ են բացել, ադրբեջանական դիրքերի ուղղությամբ հերթական ապատեղեկատվություն է։ Մինչև 2024 թվականի հունվարի 1-ը կդադարեցվի Հայաստանի քաղաքացիներին կենսաչապական ազնագրերի տրամադրումը, էլեկտրոնային պահոցով նույնականացման քարտերը կտրամադրվեն մինչև 2023-ի փետրվարի 15-ը։